Պարոն Անդանյան, Բաքուն հայտարարել է առանց միջնորդների բանակցությունների հետ կապված, ինչ կասեք Հայաստանը կողմն է դեմ երկու բանակցությունների ուղղությամբ։ Հայաստանը, ինչպես բազմիցս ասել ենք, կողմ է, որպեսզի բանակցությունները արդյունավետություն ունենան, եւ այն ողջ տրամաբանությունը, որը բանակցային գործընթացի ընթացքում ձևավորվել է եւ եղել են համաձայնություններ, դրանք արտահայտվեն խաղաղության համաձայնագրում եւ նաեւ Ադրբեջանը դրանք հրապարակայնորեն վերահաստատի եւ Հայաստանը Պնդում է, որ սա պիտի տեղի ունենա, բանակցությունների բովանդակությունն է կարևոր առաջին հերթին։ Ինչ վերաբերում է բանակցությունների ձևին, ֆորմատին, ապա իհարկե մենք կարևորում ենք, որպեսզի այն ֆորմատները, որոնք արդեն իսկ ձևավորված են, մասնավորապես արտգործնախարարների մակարդակով, հիշում եք, որ բանակցություններ տեղի ունեցան Վաշինգտոնում, երկրների ղեկավարների մակարդակով բանակցությունները Եվրոպական միության հարթակում, դրանք շարունակական լինեն, որովհետև դրանք որոշակիորեն միջազգային, ինչպես ասեմ, հեղինակություն են հաղորդում բանակցություններին, ավելի լեգիտիմ են դարձնում բանակցությունները եւ նաեւ ռիսկերը ավելի կառավարելի են դարձնում։ Եվ այդ երկկողմ բանակցությունների մասին հայտարարությունները, դրանք ուղղակի հայտարարություններ են, այսինքն այստեղ որևէ առաջարկ, ես կարծում եմ եւ ենթադրում, չի եղել Հայաստանին, որպեսզի որևէ տեղ, ժամ, օր ֆիքսվի, որպեսզի Հայաստանը բանակցությունների մասնակցի երկում Ադրբեջանի հետ եւ Հայաստանն էլ մերժել է այդ առաջարկը։ Գիտեք, որ երկկողմ քննարկումները շարունակվում են սահմանազատման հանձնաժողովներում եւ նաեւ երկկողմ ուղիղ բանակցություններ տեղի ունեցան անցած տարվա դեկտեմբերին ռազմագերիների վերադարձ։ Եվ այս նմանատիպ հարցերի շրջանակներում Հայաստանը այո պատրաստական է շարունակել խոսակցությունը։ Այսինքն մեզ համար սկզբունքային է, որ երկկողմ ձևաչափով չպետք է լինի բանակցությունները, որովհետև նաև այսպիսի մտահոգություններ են հնչում, որ Ադրբեջանը միտումնավոր է ուզում երկկողմ բանակցություններ վարի, որպեսզի միջնորդներ չլինեն եւ հետագայում կարողանա հեշտությամբ խախտել պայմանագիրը եւ միջնորդները չկարողանան որևիցե բան անեն, ասեմ, դե մենք պայմանավորվել ենք։ Դրա համար մեզ համար կարևոր է, որպեսզի բանակցությունների առաջնահերթ կարևորություն ունի բանակցությունների բովանդակություն եւ սկզբունքների ամրագրումը, որովհետեւ լինի միջնորդներով շարունակվեն բանակցությունները միջնորդների մասնակցությամբ, թե լինեն բանակցությունների երկում, եթե այդ սկզբունքները չարձանագրվեն, ապա այո, այդ պայմանավորվածությունները այն արժեքը չեն ունենա, որը մենք ակնկալում ենք։ Բայց միջնորդները ավելի հեշտ չի խախտի այդ սկզբունքները։ Հարցը սրա մասին է, որ միջնորդները նաեւ երաշխավորություն է որոշառումով ունենում պայմանագրի բախման հետ կապված։ Դա էլ է հարց եւ դա էլ է քննարկման առարկա, թե արդյոք միջնորդները երաշխավորներ են, թե միջնորդները ուղղակի ֆասիլիտատորներ են եւ այլն, սրանք հարցեր են, որոնք անընդհատ ծագում են բանակցությունների ընթացքում։ Ներողություն, սա սկզբունքային չէ, մենք կարող ենք քննարկել այս առաջարկը։ Համարկրկին եմ նշում, որ սկզբունքային է, որպեսզի այդ սկզբունքները արձանագրվեն եւ պաշտպանվեն, իսկ ֆորմատը, չեմ ասում, կարեւոր չէ, բայց այդ ֆորմատը պիտի նաև նպաստի, որպեսզի այդ բովանդակությունը վերահաստատվի եւ արձանագրվի։ Պարոն Խանդանյան, փաստորեն Երևանը ուղարկեց Բաքու նոր առաջարկները, ինչպես հայտնի դարձավ, փաստորեն բանավոր համաձայնությունները տեղ չեն գտել համաձայնագրում, ինչպես հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղարը, կարող ենք ասել, որ բանակցությունների նոր փուլի մասին է խոսքը, քանի որ հայտարարվում էր, որ մինչև նախորդ տարվա վերջ պետք է ստորագրվի, հիմա կարծես թե խնդիրներ են նորից առաջացել։ Դե խնդիրը դա է, որ Ադրբեջանի, մեր ակնկալիքն է Ադրբեջանից եւ այս բանակցությունների գործընթացից, ես չգիտեմ դա անվանել նոր փուլ, թե շարունակություն բանակցությունների, որ այդ պայմանավորվածությունները, որոնք հայկական կողմը շարունակաբար արձանագրում է խաղաղության համաձայնագրում, ընդունվեն Ադրբեջանի կողմից վերջիվերջո եւ դրանց մասին հրապարակային խոսի Ադրբեջանը, քանի որ երբ որ դրանք չեն ընդունվում, նշանակում է, որ այդ պայմանագիրը տվյալ պահին ստորագրելի չի կարող լինել։ Եվ Հայաստանը շարունակելու է պնդել այդ սկզբունքների և ենթադրում են, որ նոր ուրեմն պայմանագրի վերջին տարբերակը, որը ուղարկվել է Բաքու, կրկին տեղ են այնտեղ գտել են դրույթները, որոնք մեզ համար շատ սկզբունքային են։ Պարոն Խանդանյան, 2023-ի, կարելի ասել, կեսերից, ասես, Թուրքիայից
Ադրբեջանը, այսպես ասած, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք հասկացողության հետ կապված, կարծես նահանջ եղավ, հիշում ենք, սկսեցին Իրանի տարածքով այդ հարցը քննարկել, բայց այսօր կրկին ակտիվացել են այդ խոսակցությունները, անգամ առաջարկում են այսպես Կալինինգրադ, Ռուսաստան տարբերակը, և Հայաստանի իշխանությունը ասում է, որ հնարավոր է այսպես մաքսային միջնորդ որևէ նոր կարգավորում և արդյոք այս ընդգործ ընկերոշությած այդ առաջարկների մեջ այս կետերը ներառված են։ Դե դա կարևորագույն սկզբունքներից մեկն էր, որ մեզ համար շատ կարևոր է ապաշարճապակման գործընթացը, և մենք բազմից ենք ասել, որ այդ գործընթացը ունի պարամետրեր և սկզբունքներ, և այդ սկզբունքներն են երկրների իրավազորությունը, օրենսդրությունը, փոխադարձությունը և հավասարությունը, և այո, այս սկզբունքները պետք է արձանագրվեն համաձայնագրում և բանակցությունների ընթացքում, և որոնց շուրջ ըստ էության եղել է համաձայնություն նախորդ տարվա հուլիսին, և դրանից հետո միջանցքային տրամաբանությամբ կրկին խոսելը մեզ համար անընդունելի է, և այո, այս սկզբունքների շրջանակներում հնարավոր է նախատեսել, իսկապես հնարավոր է նախատեսել գնացների, ավտոմեքենաների, քաղաքացիների անցման որոշակի դյուրացումներ, որպեսզի այն վախերը, ռիսկերը, որոնք կան թե մեզ մոտ, թե Ադրբեջանում, հնարավոր լինի որոշակի օրեն կառավարել, բայց սա, երբ որ ասում ենք, որ պետք է ճանապարհներ ապաշրջակփակվեն Հայաստանի օրենսդրության և իրավազորության ներքո, նշանակում է, որ անվտանգությունը ևս պետք է Հայաստանի տարածքում, ինչպես հիմա է բոլոր ճանապարհների դեպքում, ապահովեն Հայաստանի անպատասխան մարմինները, և բայց այս պարամետրերը պետք է բանակցել, հա, պետք է քննարկել, և կա ըստ էության սկզբունքների շուրջ համաձայնություն, մեր ակնկալիքն է, որ ապաշրջապակման սկզբունքների շուրջ Ադրբեջանը կվերահաստատի իր համաձայնությունը, և հետո հնարավոր կլինի արդեն մասնագիտական աշխատանքային կարգով քննարկել այդ պարամետրերը։ Իսկ մաքսային դյուրացված ռեժիմ ասելով ի՞նչ եք հասկանում։ Ճիշտ ասած, դա շատ մասնագիտական հարց է, որին ես կդժվարանամ լավ պատասխան տալ, բայց կան մի շարք երկրների պարագայում կան որոշակի, օրինակ, տեղեկատվական տեխնոլոգիաների, էլեկտրոնային գործիքների կիրառմամբ գործընթացներ, ընթացակարգեր, որոնք հնարավոր է իրականացնել, և այլն, կամ նույն ոչ միայն մաքսային, այլ նաև այնտեղ ոչ միայն մաքսային վերահսկողությունն է այստեղ կարևոր, նաև կարևոր է անձնագրային հսկողությունը, ֆիտոսանիտարական և մյուս բոլոր տեսակի ընթացակարգերը, որոնք պետք է պահպանվեն, ինչպես որ պահպանվում են Հայաստանի Հանրապետություն հատած ցանկացած մեքենայի կամ գնացքի դեպքում։ Պահանջը, այսպես ասած, պահանակցություններից դուրս է եկել, որ Ռուսաստանը պետք է վերահսկի այդ ճանապարհները, այդ կետը դուրս է եկել ամբողջությամբ, երբ հիմա միայն քննարկվում է, որ Ես արդեն ասեցի ճանապարհների և ընդհանրապես կոմունիկացիաների ապաշրջափակման սկզբունքները որոնք են, մեր դիրքորոշումը որն է, և բանակցունները ընթացել և ընթանում են այս տրամաբանության ներքո, և որոնց շուրջ կարծես թե ինչպես կրկնում եմ եղել են պանավոր համաձայնություններ, որոնք ցավոք սրտի մինչև այս պահ Ադրբեջանի կողմից հստակ չեն վերահաստատվել։ Խոսք է Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետրը ճանաչելու մասին է։ Նաև ես նկատի ունեի այդ ապաշրջափակման սկզբունքների և դետալների հետ կապված, բայց մյուս սկզբունքն էլ դա է, այո, մյուս սկզբունքն էլ, որ Հայաստանը շատ հստակ է արտահայտել դիրքորոշումը երկրների տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ, բայց որը մենք մինչ այս պահ չենք տեսել ադրբեջանական կողմից։ Խաղաղության պայմանագիրը հնարավոր է կնքվի, երբ դեռ չի ճանաչել 29,800 քառակուսի կիլոմետրը, որովհետև անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունից այնպես ստացվեց, տպավորությունը այնպեսն էր, որ այո, հնարավոր է, եւ Հայաստանը խաղաղության պայմանագիր կնքի, եւ Ադրբեջանը չճանաչի այդ 29,800 քառակուսի կիլոմետրը, որովհետև սամանազատումը թողնվում է ահետագային։ Ես կարծում եմ այն սկզբունքները, որոնք սկզբունքային են, և որոնք մենք արտահայտում ենք
թղթին ենք հանձնում խաղաղության պայմանագրի մեր տարբերակում, երբ որ դրանք Ադրբեջանի կողմից հաստատվեն, ընդունելի լինեն, այդ ժամանակ խաղաղության պայմանագիրը հնարավոր կլինի ստորագրել։ Եվ այդ սկզբունքներից մեկը նաև տարածքային ամբողջականության անվերապահ ճանաչումն է, որը նաև արտահայտված է։ Ես չգիտեմ խաղաղության պայմանագրում ինչպես է դա ձևակերպված, որովհետև այդ թվերը ունեն 18-ական այս կամ այն այլ։ Ես չգիտեմ, թե դա և նաև իսկապես վերջնական երկու երկրների պարագայում էլ է թվերը ենթադրում եմ հայտնի են դառնալու սահմանազատման գործընթացի ավարտից հետո, բայց այո, որպես քաղաքական հանձնարարություն շատ կարևոր է, որպեսզի Ադրբեջանը այդպես թվայն էկվիվալենտով ճանաչի Հայաստանի տարածքում։ Բայց Ադրբեջանը հայտարարել նաև իր զորքերը Հայաստանի տարածքից դուրս չբերելու մասին։ Դուք պնդում եք նաև այդ կետը, որ Ադրբեջանը պետք է դուրս հանի զորքերը Հայաստանի տարածքից։ Դե այդ առաջարկը միշտ կա, որ այս որ պետք է որպեսզի անվտանգ սահմանային անվտանգության ապահովման որպես միջոցառում պետք է հայելային զորքերը հետ քաշվեն։ Հունարին հանդիպում հնար ինչ որ ձևով նախատեսված է, դուք գիտենք տարվա վերջին ասում էին հունարին պետք է լինի կամ ինչ որ նախադրյալներ։ Ինձ հայտնի չէ որևէ հանդիպման պայմանավորվածության վերաբերյալ։